Fortuna-ի եթերում դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես առաջին զորակոչ լորու մարսում մարզպետ Արթուր Նալբանդյանն ու մարզպետի տեղակալները մարզի մի քանի համայնքներում անձամբ են բարի ճանապարհ մաղթել հայրենիքի պաշտպաններին։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Թումանյանի զինվորական կոմիսարիատից եւս լորեթի նորակոչիկները պատրաստվում են մեկնել ծառայության կատարելու հայրենիքի առջև իրենց սուրբ արտքը։ Նորակոչիկները մարզի ղեկավարի հետ միասին նախ եկեղեցում են Մոնվարում, իրենց աղոթքը բարձրացնում առաստված խաղաղության եւ ամփորձանք ծառայության խնդրանքով, որից հետո ստանում են նաեւ հոգեվոր առաջնորդի օրհնությունը։ Պաշտպանելով Հայաստանի սահմանները, դուք պաշտպանում եք ձեր հորն ու մորը, ասում է մարզի ղեկավարը, ուստի թող մայրական բոլոր աղոթքները պահապան լինեն հայ զինվորին։ Արթուր Նալբանդյանն անկեղծանում է, այս օրերին ապրումները ուրիշ են եւ ավելի քան երբեւե հասկանում է այն մարդկանց, ովքեր իրենց որդիներին ճանապարհում են հայրենիքը պաշտպանելու։ Նման միջոցառումներին ես մոտենում եմ, որ ոչ թե որպես պաշտոնյա, այլ որպես ծնող, իհարկե նման միջոցառումները, նման պահերը չեն կարող ծնողների մոտ հուզմունք չառաջացնել։ Ես մտնում եմ նաև այսօր այս ծնողների դրության մեջ, բայց ամենակարևորը մեզ ոգևորվում է, որովհետև այն երիտասարդները, որոնք ովքեր այսօր պետք է մեկնեն բանակ, պատկերացրեք, մեզ իրենք են ոգևորում իրենց առնականությամբ, իրենց տղամարդկությամբ եւ բոլորի մոտ կա մի կարևոր խոս, որ պատրաստ են պաշտպանելու մեր երկրի սահմանները։ Բարի ու ամփորձանք ծառայության մաղթանքով հանդես եկան նաեւ Զինկոմը, Ալավերդու քաղաքապետը, այլոք նորակոչիկներն էլ իրենց հերթին խոստանում են, փառք ու պատվով հետ են գալու։ Արսեն Քարյանը նորակոչիկներից մեկն է, ով եւս պատրաստ ու հպարտ մեկնում է հայոց բանակ, համալրելու հայրենիքի պաշտպանների շարքերը, խոստովանում է, զգացողությունները մի քիչ խառնվել են։ Տարբեր զգացողություններ ունեմ, առաջին հերթին լավ այմ զգացողությունը, բայց որ հետ եմ նայում, տեսնում եմ իմ ծնողներին, մի քիչ տրամադրությունը փոխվում է, բայց էլի ոչինչ, լավ կլինի սա։ Արսենն ասում է նաև, որ ավագ եղբոր խորհուրդը լավ է հիշելու, ծառայել այնպես, որ առաջին հերթին ընտանիքը հպարտանա իր զինվորով, ասում է նման խորհուրդ լսեց նաև մարզի ղեկավարից։ Բոլոր նորակոչիկներին մաղթում եմ, որ խաղաղ լինի երկիրը ու ծառայեն այնպես, որ պատիվը միշտ տուն գնա։ Մաղթում եմ խելացի լինել, բարձր տրամադրություն ունենալ ու միշտ հիշել, որ իրենց տանը սպասող կա։ Բարու գնան ծառայեն, հայրենիքի սահմանները պաշտպանեն, մեր արծիվները, մեր կոյունի զավակները, բոլորս բարձր են մեր երեխաներով, թե ծառայողներով, թե գնացողներով, բոլորին քաջ առողջություն, բարի ծառայություն, բարի վերադարձ։ Ամառային զորակոչի նախապատրաստական աշխատանքները կատարվել են բարձր մակարդակով եւ մարզի բոլոր զինկոմիսարիատները պատրաստ են նորակոչիկներին ուղեկցել հայկական բանակ, ասում է լորու մարզպետ, լորու մարզային զորակոչային հանձնաժողովի նախագահ Արթուր Նալբանդյանը։ Մարզի բոլոր զինկոմիսարիատներից հայկական բանակի շարքերը համալրող նորակոչիկներին, ինչպես ամեն տարի, այս տարի եւս տոնական տրամադրությամբ են ճանապարհում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից նորակոչիկներին բաժանվեցին նաեւ առաջին անհրաժեշտության պարագաներ, ինչպես Ալավերդիում, այնպես էլ մարզի այլ քաղաքներում՝ Վանաձորում, Ստեփանավանում եւ Սպիտակում փոխմարզպետներ Արսեն Դարփինյանի, Տիգրան Բադոյանի եւ Հովանես Թաթևոսյանի միջոցով եւ դարձյալ ջերմ խոսքեր ու բարեմաղթանք, որ հայ զինվորի երկինքը մշտապես խաղաղ լինի։ Կապետյան Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը կրկին առաջին զորակոչ մարզկենտրոն Վանաձորում տղերքը մեկնել են բարձր տրամադրությամբ, խոստանալով, որ հայրենիքի պաշտպանության գործին պետք է պատասխանատվությամբ ու սիրով վերաբերվեն։ Վերջիններից հետ զրուցել է Վաչե Մատինյանը։ Ծառայության են մեկնում 2016 թվականի կառնարային զորակոչի առաջին նորակոչիկները։ Գևորքյան Արտաշես, Ալևորյան Գոր, Եսայան Կարեն, Օդաբաշյան Լեդրուշ,
Վանաձորի զինվորական կոմիսարիատի բակից այսօր իրենց որդիներին, թոռներին, եղբայրներին ու ընկերներին բանակ ճանապարհեցին բազմաթիվ վանաձորցիներ։ Մի քանի տասնյակ երիտասարդ այս պահից արդեն համարվում են զինվորներ, նախ հոգևոր հոբի առաջնորդությամբ ներկաները աղոթք են բարձրացնում առաստված հանուն խաղաղության, բարի ծառայության և անփորձան վերադարձի։ Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ եք ինձ ես, սուբ եղեցի անունքո, եկեցի արքայությունքո, եղեցի գամքո, որպես եք ինձ ցերեկրին, սաց մեր հանապաստոր, դու մեզ այսօր, եթողում ես պարտիս մեր, որպես եմ մեկ թող մերոց պարտաբանանց, եմ մի դանիզ մեզ իփորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն, եզորություն և փառ Հավիդյանս ամեն։ Մայրեր, ովքեր հպարտ են, որ զինվորի մայր են, ընկերներ, ովքեր վստահեցնում են, որ մի քանի օրից գնալու և կանգնելու են իրենց ընկերների կողքին ու պաշտպանելու են հայրենիքը։ Օրվա գլխավոր մարդանքն էլ ուղված է բոլոր զինվորներին, ներկաները բոլորին մաղթում են խաղաղ երկինք և բարի վերադարձ։ Բարձր տրամադրությունը բոլորն էլ, ու ինձ թվում է ավելի բարոյահոգեբանական, հայրենասիրական վիճակը շատ բարձր, կոնկրետ այսօրվա բանակ գնացողների մասին եմ ասում։ Շատ ուրախ եմ, շատ լավ տրամադրությունով գնում եմ։ Ես ձեզ ցանկանում եմ ամենալավը, ցանկանում եմ խաղաղությունը պահպանվի, դուք եք դրա երաշխավորը, դուք եք այն զինվորները լինելու, որ ձեր ծնողները, ձեր հարազատներն ու մեր հայ ժողովուրդը հանգիստ քնեն։ Հուզված եմ, բայց շատ հպարտ եմ, որ իմ տղան պետք է ծառայի հայոց բանակում։ Ինչպես ասում են, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, իզուր չէ այդ խոսքերը։ Ես շատ ուրախ եմ, որ նա պետք է ծառայի հայոց բանակում։ Պես լի ես էլ կծառայեմ, մաղթում եմ առողջ լինեն, խաղաղություն բոլորին։ Ցանկանում եմ հայոց բանակին լավն ու բարին, ամենակարծությունը, այն ամենայն աշխարհին լավն ու բարին, այնքան լեն, այնքանից շատ մեր տղեկը, ծառայեն, սաղ սլամատ յետգան։ Զգացողություններից է նա, որ պիտի լավ ծառայի հայրենիքին, իր պարտքը կատարի, մենակ աշխարհի խաղաղություն լինի, բարի վերադարձ լինի իրանց բոլորին, բոլորին։ Աշխարհին խաղաղություն, զինվորներին հաջողություն, առողջություն, բարով խելով կան հասնեն իր ծնողներին։ Շատ հպարտ եմ, որ այդպեսի լավ խելացի երեխա ունեմ, հիմա էլ ուղարկում եմ ծառայության, առողջություն, սահմաններում խաղաղություն, ամենակարևորը ինչպես ուղարկում ենք, այնպես էլ վերադառնում։ Ուղերս ձերնա տրամադրությունը մարտական, գնում ենք այն մտադրության, որ գալու ենք հատիկ մեր հարազատներին, մեր ոստերը ամուր պետք ապահենք, ամենալավն ու բարին բոլորը։ Ինչ տրամադրությամբ եք գնում։ 1000 դուրսերս, 1000 սաղ կայփոտա, լավ էլ էք, գնակեր մտար կոմացանին գնակ։ Իսկ ինչ եք մաղթում ձեր տնողներին։ Այսպիսի բարձր տրամանդությամբ է նորակոչիքները ուղևորվեցին պաշպանելու հայրենիքը։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այլ լուրեր Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ ծրագրի շրջանակներում բարեկարգվել է 6 խաղահրապարակ, իսկ աշխատանքով ապահովվել է 6 գործազուրկ։ Աշխատանքները ամփոփել է Հերմինե Յավրյանը։ Աշխատաշուկայում անմրցունակի 7 քաղաքացի Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ խաղահրապարակների բարեկարգում վարձատրվող հասարակական աշխատանք ծրագրի շրջանակներում ապահովվեց սեզոնային մինչև 3 ամիս աշխատանքով։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում էր 1.500.000 դրամ։ Ուրեմն ծրագրի վարձատրությունը կատարվում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից պետական բյուջեի մինչ ֆինանսական միջոցների հաշվին և 1 օրվա աշխատանքային օրվա արժեքը կազմում է 5000 դրամ, ներառյալ հարկերը։ Վանաձոր համայնքի կողմից
տրամադրվեց 930 000 դրամ գումարների նյութերի գնման համար, նյութերը գնվել է համանքի կողմից եւ 360 000 դրամ տրամադրվեց ավելվածքի, խոտերի, տարածքների մաքրման մաքրումից առաջացած թափոնների տեղափոխման համար։ Խոսելով ծրագրի նպատակների մասին զբաղվածության կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը, նշեց ոչ միայն մասնագիտական որակավորում չունեցող քաղաքացիների զբաղվածության հարցի լուծումը, այլ նաև սոցիալական ենթակառուցվածքների ոլորտի օբյեկտների նորոգումն ու բարեկարգումը։ Իսկ ծրագրի արդյունավետության մասին հանձնաժողովի անդամները միայն դրական արտահայտվեցին։ Աշխատանքները ընթացած 2 ամիս եւ արդեն ավարտվել են, հունիսի 30-ին ավարտվեցին։ Նոր ասեմ, որ բավականին լավ է իրականացվել։ Ես պարբերաբար այդ խմբի աշխատանքների ընթացքում եկել նայել եմ։ Հիմա կարելի ասել գոհ եմ։ Մեծ թերություններ չկա աշխատանքի մեջ, դե բոլոր դեպքերում խաղարապատները հին են, արդեն բավական երկար տարիներ շահագործված եւ ընդհանրապես մենք թարմացման գործեր ենք արել, բայց ելի շատ հաջողված ծրագիր է իհարկե։ Ասեմ, որ ծրագիրը շատ արդյունավետ էր եւ մինչ այս այն խաղարապարակները բարեկարգվեց, որոնք ոչ նույն ծրագրով կառուցվել էին շուրջ 11-12 տարի առաջ, եւ հատկանշական է, որ երեխաները եւ ազգաբնակությունը, թաղային երեխաներն ու քաղաքացիները մեր շատ լավ ընդունեցին եւ իրենց օգնությունը նույնպես կար ծրագրում։ 6-7 հոգի որ աշխատել են, իրանք այդ պահին զգացել են, որ իրանք արդեն որ կարգին կեսակերպով են ապրում, որովհետեւ մարդը այդ աշխատանք չունի, նա ուրիշ ձևի անում կյանքին, բացի այն, որ ասենք խաղարապրակները վերանորոգվեցին, այդ մարդիկ էլ որոշ ժամանակ աշխատանք ունեցան ու կյանքի նկատմամբ դրական դրամադրվեցին, դա ինձ համար շատ կարևոր բան է։ Իսկ երեխաները եթե ուրախ են, ես իրանց հետ համաձայն ուրախ եմ եւ իրանց հետ կնդակեմ, իրանց խոսքով ասեմ տշրում, այդ շատ լավ եմ զգում ինձ։ Դրական արտահայտվելու ձայն հանձնաժողովի անդամները զրուցեցին համատիրությունների ղեկավարների ու բարեկարգված խաղահարապարակներում խաղացող երեխաների հետ, նաև խաղի մտան նրանց հետ։ Վերջիններս գոհունակություն հայտնեցին կատարված աշխատանքների համար, նաև բարձրաձայնեցին իրենց խնդրանքի մասին։ Բայց որ մենք գնդակ տակ խաղանք, ես աղջիկը գնդակնա էլի։ Ոչ, ընկեր Մարտիրոսյան, մենք գնդակ անպայման նվիրում ենք երեխաներին։ Տվել ենք, տղերանց հետ կապան։ Տղերանց այսօր է ցանը, այսօր գնդակը։ Մենքի գնդակը Մարտիրոսյանը ձեր համատիրության նախագահ, ինքը կնվիրի։ Գնդակը կդրամադրի համատիրության նախագահը, իսկ վոլեյբոլից անցը խոստացավ դրամադրել Գրիշա Պարավյանը։ Խոսելով մարզում սոցիալ-նախարարության կողմից 1.5 միլիոն դրամ բյուջեով իրականացվող զբաղվածության աջակցության եւ սեզոնային զբաղվածության երկուական ծրագրերի մասին զբաղվածության աջակցության մարզային խորհրդի քարտուղար Վալերի Ջաղինյանը նշեց հաջորդ փուլի անելիքները։ Երկու ծրագրեր արդեն, ուրեմն մեկը մեծ բառնի մայիս ամսին, մայիսի 7-ին արդեն ծրագիրն ավարտվեց, այդ ծրագիրը արդեն ավարտական ակտնել է, արդեն հաստատվել։ Այսօր ուրեմն մենք ամփոփում ենք Վանաձորի 6 խաղահարապարակների ծրագիրը, եւ ուրեմն մեր նախորդ նիստում 5-րդ նիստում այս տարվա մենք հաստատեցինք Յարգարի եւ Փամբակի ուրեմն այդ գերեզմանատների ցանկապատման եւ բարեկարգման ուրեմն աշխատանքների վերաբերյալ ծրագիրը։ Պետք է ձգտենք, որ տեղի մարդկանց ներգրավենք, այսինքն Փամբակ համայնքի գյուղացիներին եւ աշխատանք կենտրոններին, արդեն իսկ կազմված է ցուցակը եւ նրանք կներգրավեն, բայց Վանաձորի այս ծրագրում մասնակիցները իսկապես արդեն հմտացել են եւ մենք աշխատենք նրանց այլ ծրագրերում ներգրավել, ավելի կայուն, ավելի հիմնական աշխատանքներ ներգրավել, որպեսզի նրանք հետագայում գործազուրկներ չունենան։ Հաջորդ տարվա համար մարզային հանձնաժողովի կողմից ֆինանսավորման է ներկայացվել մոտ 50 ծրագիր, իսկ թե դրանցից քանիսը կֆինանսավորվի դեռևս պարզ չէ։ Հերմինե Եվրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Երեխային կրծքով կերակրելու առավելությունները եւ կարեւորությունը մեր հաջորդ թեման է, ովքեր եւ ինչ ճանապարհով են փորձում նպաստել գործընթացին, պարզել է իմ գործընկերը։ Կրծքով կերակրումը մայրիկի հաղթանակն է։ Հենց այս կոչով Հայաստանի մարզերի 4-ում, Լոռիում, Շիրակում, Արմավիրում եւ Արարատում, ինչպես նաեւ Երևան քաղաքում մեկնարկեց կրծքով կերակրման հաղթարշավը, որին կարող են մասնակցել ապագա ու ներկա բոլոր մայրիկները, ովքեր կարևորում են կրծքով սնունդն ու կերակրել կամ կերակրում են իրենց փոքրիկներին կրծքի կաթով։ Ծրագիրն իրականացվում է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի եւ Ընտանիքի ակադեմիա հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ, Հայաստանի առողջապահության նախարարության հետ համագործակցությամբ։ Հաղթարշավի նպատակն է խրախուսել կրծքով կերակրումը, օգնել մայրիկ ներին գիտակցել, որ գրեթե յուրաքանչյուրքին բնությունից օժտված է կրծքով կերակրելու հնարավորությամբ։ Բոլոր մայրերին բացատրվում է, որ ամենալավ
եւ ամփոխարինելի սնունդը իրենց նորացնի համար դա մայրական կաթն է եւ շատ ամենակարևոր հարցը նա մարենազերծված է աղիքային ինֆեկցիաների դեպքեր շատ են լինում երբ որ նորացինը կերակրվում է արհեստական կաթով իսկ տվյալ դեպքում այդ խնդիրները չեն լինում գնալով ավելի ու ավելի շատանալու է այն կանանց թիվը ովքեր որպես ինենց երեխաների սնուցման լավագույն միակ ու ամփոխարիների եղանակ եւ միջոց ընտրելու են կրծքով սնուցումը Հաղթաշավը մեկնարկեց Լոռումարզ կենտրոն Վանաձորում, կազմակերպիչները Լոռումարզի տարբեր քաղաքների և գյուղերի ծննդատներում, պոլիկլինիկաներում, մանկապարտեզներում և այլ վայրերում փակցրեցին հաղթաշավի մասին պատմող պաստառներ, դրանք կօգնեն մայրիկներին տեղեկանալ մրցույթի մանրամասներին ու ևս մեկ անգամ հիշել, որ կրծքի կաթը լավագույն սնունդ է, որը մայրը կարող է տալ իր երեխաներին։ Հորդորում ենք բոլոր մայրերին կերակրեն միայն կրծքով, որովհետև դա ապահովում է Մայր նորացին կապը, մայրը կերակրելուց իրեն լիարժեք մայր է զգում, նորացինն էլ կերակրվելուց իրեն երջանիկ նորացին է զգում։ Երկրորդ ամենակարևորը մտածեն իրենց նորացինների հետագա առողջության մասին, որովհետև միայն մայրական կաթն է ապահովում առողջ նորացին։ Եվ երրորդը կրծքով կերակրումը ապահովում է կանանց տարբեր հիվանդություններից։ Հորդորում եմ բոլորին կերակրել երեխային մայրական կաթով։ Ծրագիրն իրականացվում է 5 փուլով՝ ֆոտոմրցույթ, կրծքով կերակրման թեմայով լայնածավալ լուսաբանում, կրծքով կերակրման բարեկամ բուժաշխատողների մրցույթ, կրծքով կերակրման սենյակների բացում և կրծքով կերակրումը խրախուսով պաստառների տարածում։ Ֆոտոմրցույթին կարող են մասնակցել հղի կանայք, ներկապահին երեխաներին կրծքով կերակրող մայրիկները և այն կանայք, ովքեր ունեն մինչև 5 տարեկան երեխաներ, ովքեր կրծքով են կերակրվել։ Վերջինս պետք է նշված հարցերին ուղարկեն կրծքով կերակրման թեմայով իրենց լուսանկարները և կից պատմություններ, թե ինչու են որոշել իրենց երեխային կամ երեխաներին կերակրել կրծքով։ Ինչ խնդիրների են բախվել այդ ճանապարհին, ում եւ ինչի օգնությամբ են հաղթահարել դժվարությունները, ինչպիսի հաճույք է կրծքով կերակրումն ու ինչու է դա կարևոր։ Երբ որ ամփոփենք առաջին փուլը, առաջին փուլի արդյունքում կընտրվեն մոտավորապես բոլոր մարզերը միասին վերցված 50 կանայք, 50 պատմություններ։ Հայտերի ընդունման վերջնաժամկետը հուլիսի 22-ն է, բոլոր լուսանկարներն ու պատմությունները հրապարակվելու են, իսկ մասնակիցներից կազմված թիմը ընտրելու է լավագույնները։ Դրանց հեղինակները մրցույթի հաջորդ փուլում կմասնակցեն պրոֆեսիոնալ լուսանկարանումների։ Դրանց արդյունքում ստացված լուսանկարները կդնվեն Facebook-յան քվեարկության, որի հաղթողը կհայտնվի հաղթարշավի պաստառներին։ Դրանք կփակցվեն ծրագրի մասնակից մարզերի ծննդատներում, պոլիկլինիկաներում և մանկապարտեզներում։ Հաղթողներին նաև արժեքավոր մրցանակներ են սպասվում, թեև կրծքով կերակրվող մայրերի ամենաարժեքավոր մրցանակը երեխաների ամուր առողջությունն է, չէ՞ որ կրծքով կերակրումը մայրիկի հաղթանակն է։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը, ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռումարզային Փրկարարական Վարչության Ճգնաժամային Կառավարման Կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատարաների մասին կխոսենք Ճգնաժամային Կառավարման Կենտրոնի կրտսերի հրահանգիչ Անդրանիկ Գասպարյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել եւ կան արդյոք սպասարկված դեպքեր թե ոչ։ Օրվա ընթացքում ստացել ենք մոտ 200 հեռախոսազանգեր հիմնական տեղեկատվական բնույթի կապած Լարսի Անցակետի հետ, սպասարկված դեպքեր չունենք։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Կարճատև դադար, որից հետո Էռնա Անտոնյանը կներկայացնի սպասվող եղանակի մասին տեղեկություններ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռումարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 28 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 13 ցերեկ մինչև 23 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 17 ցերեկ մինչև 28 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 13 ցերեկ մինչև 22 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 16 ցերեկ մինչև 25 աստիճան տաքություն։ Մարզ կենտրոնում գիշերը սպասվում է 15 ցերեկ մինչև 23 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 22 ցերեկ մինչև 35 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչ եղանակ է սպասվում մեզ վաղը։
Հանրապետության տարածքում հունիսի 2-ի գիշերը եւ օրվա 2-րդ կեսին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատևան ձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաեւ կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչեւ 7 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչեւ 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 3-ից 4 աստիճանով։ Երևանում հունիսի 2-ին երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է կարճատևան ձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։